2010 թվականի ապրիլի 11-ին երկու տղամարդ մտել էին 1953 թվականին ծնված մի կնոջ տուն, կպչուն ժապավենով կապել նրա ոտքերը, սպառնացելու բռնություն գործադրել, հափշտակելով փողու ոսկեղեն։ Դուժողին պատճառվել էր 2.800.000 դրամի վնաս։ Հարուցվել էր քրեական գործ ավազակության հատկանիշներով։ Ոստիկանության Արարատի մարզային վարչության և Արտաշատի բաժնի ծառայողների ձեռնարկած ծավալուն հետախուզական միջոցառումների արդյունքում դեպքից 8 տարի անց պարզվել է ավազակություն կատարելու մեջ կասկածվող անձանցից մեկի ինքնությունը։ Ոստիկանները ստացված տվյալներն իրացնելով Արմեն Սարգսյանին հայտնաբերելու ներկայացրել են դեպքի նախաքննությունն իրականացնող մարմնին։ Սեպտեմբերի 21-ին դատարանի որոշմամբ Երևանի բնակիչ 39-ամյա Սարգսյանը կալանավորվելու տեղափոխվել է Արմավիր քրեակատարողական հիմնարկ։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության մյուս մասնակցի ինքնությունը պարզելու և հայտնաբերելու ուղղությամբ։ Կասեցված քրեական գործի վարույթը վերսկսվել է։